Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան տապանն է։ Եւ այժմ մենք զրուցելու ենք Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, քաղաքագիտության դոկտոր պարոն Լևոն Շիրինյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Շիրինյան։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնելու տաղավարում։ Գիտեմ, որ դուք նոր եք վերադարձրել Ավստրալիայից, ուր այնտեղի հայ համայնքի կողմից հրավիրված էիք, ունեցել եք զեկույցներ, շփվել եք հայերի հետ, պատասխանել եք նրանց հարցերին, ձեր դիտարկումները։ Ես սպասում էի այսօրվա մեր հանդիպմանը։ Բարի սիրով։ Համեցեք։ Ասեմ, որ երևի մտածել եմ, որ հայ համայնքներում, աշխարհի որևէ համայնքում կարող եմ լինել, բայց չէի մտածել, որ Ավստրալիայում կլինեմ։ Դե սովորաբար ոնց է, ինչ չես մտածում, երբեմն դա էլ լինում է, որի համար ես նաև գոհունակություն եմ հայտնում, որովհետև ըստ էության հարցը էսպես է, անկախ աշխարհամասից, երկրից, երկրի դիրքից, ռեժիմից եւ այլնից, դա մեր ժողովուրդն է, եւ ճիշտ կլինի, որ մենք մեր ժողովրդին իմանանք, ինչպես նաև իրենք մեզ իմանան, իսկ մեր օրերի առումով շատ կարևոր մի հարց կա, որի մասին կասեմ, շատ կարևոր է, որ Հայաստանի պետության հանդեպ Սփյուռքը իմանա իրականությունն ինչ է։ Սփյուռքը պառակտված է, Սփյուռքը այդ իմաստով, ինչ որ Ավստրալիայի պարագայում է, դա գիտեմ, որ այդպես է, եւ կան ուժեր հակապետական, որոնք ժողովրդին տրամադրում են Հայաստանի Հանրապետության դեմ ուղիղ։ Դուք գիտեք դրանք ովքեր են, բայց ճշմարիտ խոսքը պետք է առանց գունազարդելու, երկրի պրոբլեմներն ասելու, նաև ակնկալիքները ներկայի, ապագայի վերաբերյալ։ Ես այդ մեթոդով էլ աշխատում եմ, ինչպես ներսում, այնպես և դրսում, դրա համար շատ հետաքրքիր է, առաջինը դա։ Ես կարծում եմ, ենթադրում եմ, իրենք էլ գոհ մնացին, որտեղ որևէ գունազարդում չեմ արել, բայց շատ դաժան ճշմարտություններ բացահայտել եմ, ինչպես անում եմ։ Երկրորդ մասը կա մի բան, որ Ռուբեն Տեր-Մինասյանին ես շատ եմ հիշում, առաջին հանրապետության այն ռազմական նախարարին եւ տաղանդավոր իմ հայրենակցին, նա ծագումով ախալքալաքցի, հպարտությամբ եմ ասում, չնայած Ախալքալաքում պատանեկությունից հետո չի էլ եղել Ախալքալաք գավառում, բայց դա կարևոր չի։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել, նա շատ լավ աշխատանքներ ունի, հենց Սփյուռքին առաջարկում եմ նաև նրա գործերը կարդալ, մեր ոնց նայում, մենակ հուշերը չէ, դեռ սովորաբար հուշերի վրա են աշխատում։ Նա մի բան է ասում, որ իմ ուղեղում տպավորվել է ժամանակին, երբ որ հետազոտում է, ես աշխատանք եմ գրել իր մասին ժամանակին, ասում է, որ ճիշտ է, որ անգլիացիները գաղութարար են, ինչպես որ մյուսները, դե, բայց ասում անգլիացիները, որտեղ անցել են, այնտեղ թողել են իրենցից հետո պետականություն, անկախ թե տեղի ժողովրդի ինչ մակարդակի վրա է եղել, պետականություն, կարգ ու կանոն, խստագույն, քաղաքակրթություն, մշակույթ եւ այլն։ Ես դա Ավստրալիայում տեսա։ Այսպես ասենք, փոքրիկ, իհարկե ծավալը նկատի չունեմ, դա մի փոքրիկ Անգլիա է, իր կարգ ու կանոնով, իր մաքրությամբ, ֆիզիկական մաքրությամբ։ Փողոցում ոչ միայն փոշի չեք տեսնի, այլև լուցկու հատ չեք տեսնի, մայրուղի թե դուրս, ծխող մարդ չեք տեսնի, որտեղ թույլատրված չի։ Ես բավական հանգամանորեն եմ եղել, այսինքն 12 օր գիշեր ցերեկ հանգիստ չի եղել, այստեղ էլ այդպես պայմանավորվել է, ասել ինձ չխնայեք, եթե գալիս եմ, եւ այդպես ուրեմն։ Ինչն էր իրենց հետաքրքրում, Ինչն էր, ուրեմն ընդհանրապես հետաքրքրում էր, նախ ասեմ, պարզվեց, որ հետևորդ բառն են ասում, ես չեմ սիրում, բայց չգիտեմ դրա փոխարեն ինչ ասեմ։ Իմ հետևորդների, այդպես ասեմ, որ տասնյակ տարիների աշխատանք հետ կան, ահռելի բանակ կա։ Ըստ էության չկար մեկը, որ տարիների ընթացքում ինձ չի լսում, հիմա էլ որ էս YouTube-ը կա, հատկապես, եւ մնացած ինչ որ տեխնիկական միջոցները կան, մարդկանց ավելի հարազատ է դարձել եւ ով բարևում էր, ասի ես ձեզ լավ կճանչնամ։ Ես էլ դե ենթադրել իրենց կճանչեի, էլի։ Հիմա ինձ համար հաճելի էր նաև, որ մեր հաղորդումները Նոյան տապանով բոլորը լսում են, բոլորն ասում եմ ու որ տեսել եմ։ Շատ շատերն են դիտում եւ այդ իմաստով շատ գոհ էին Նոյան տապանի աշխատանքից, իրենց պարագայով, իրենց, ես ասում եմ, այն ինչ որ կա, մեր հաղորդումները անխտիր դիտում են, այս ինչպես որ կանվանենք, երևի լավ կլիներ սրան անուն մենք որոշեինք, երևի, հետո եմ մտածել, որովհետև ասում են ձեր եւ այլն, եւ ձեզ համակրանք ձեր հանդեպ կա, դա շատ լավ է, որովհետև Նոյան տապանից, չգիտեմ ով ինչ, իրենք այս հաղորդումից պետության պաշտպանության զգացողություն են ուրեմն իրենց մեջ կրում, ասենք, նույնիսկ կարող եք հետո հարցնեք ճիշտ եմ խոսում թե չէ։ Իհարկե տպավորությունով է, որտեղ ես այդպես մի խոսքով, եւ դա հիմա ինչն էր։ Ինձ համար շատ կարեւոր էր, հրավիրել են, գնացել եմ, դուք գիտեք, Սփյուռքը ոնց է։ Իրենք ունեն կառույցներ, իրենք ունեն կազմակերպություններ, իրենք ունեն հայապահպանության հարց, երկրորդն էլ հայրենիքի հետ հարաբերվելու հարց։ Այս երկուսը քիչ բան չի, որ հրավիրում են, բայց ուրեմն այդ առումով էլ հրավերի հիմքը դա է, այսպես ասեմ։ Իսկ ես ունեմ իմ հետաքրքրություններ, պարզ է, որ եթե մենք գնում ենք իրենց հետ ենք հանդիպում, ուրեմն մենք ուզում ենք իրենց համար օգտակար մի բան անենք։ Հիմա ինչ է ստացվում, դժվարանում եմ ասել։ Հիմա կարող է դեմդ ասում են շատ լավ էր, մարդիկ սովորաբար լինում է, կարող է շատ լավ չլինի, բայց լավ հաստատ կլինի։ Ուրեմն այդ առումով երկուստեք էր, բայց ինձ համար ես կարծում եմ, որ ես հետո հարցրեցի անկեղծ երկու տեղ էլ, ուրեմն Սիդնեյում եւ Մելբուրնում։ Դե մնացած տեղերը հայությունը երևի քիչ է շատ։ Այստեղ կազմակերպված են, մոտ գնահատականն էսպիսին է, որ 40,000 հայություն կա, ընդ որում մի խայտաբղետ համայնք է Եթովպիայից, Սոմալիից, Հայաստանի Հանրապետությունից, էլ մնացած աշխարհությունը պարզ է, հատկապես վերջին շրջանում արաբական արևելքից, Լիբանանից եւ հատկապես Սիրիայից տեղափոխվածներ, բայց այսպես էլի աշխարհագրություն շատ մեծ է, ինչպես որ հաջորդի աշխարհագրություն ցեղասպանությունից հետո այսպիսի բան ունի, բայց դա ես օրինակ ասեմ, որ լավ է, որ Ավստրալիայում են, որտեղ դա բարեկեցիկ, հանգիստ, աշխարհից հեռու կարծես թե մի վայր է, բայց այնտեղ ինքը աշխարհ է ինքը իրեն, կազմակերպված պետություն եւ հանգիստ կյանք։ Ես գտնում եմ, որ մեր ժողովուրդ արժանի է հանգիստ կյանքի։ Լավ կլիներ, որ այդպիսի հանգիստ կյանք մի տարի, ասենք, այստեղ կլանները թույլ տային հայ ժողովուրդը հանգստանար, հետո սկսեին իրենց նորից այն չարիքը գործել, ինչ որ անում են, որտեղ մարդկանց դեմքից էլ երևում է, որ աշխատում են, ապրում են, երևի իրենց անհանգստացնողը Հայաստանում եղած վիճակն է։ Կարող եմ, տպավորություն եմ ասում, խոսել եմ նաև, այդպես էլ չի, որ ես շատ բաներ եմ խոսել հետները, հիմա չեմ ուզում անձնական խոսակցությունները տեղափոխեմ։ Հիմա մի խոսքով բարեկեցիկ երկիր, ինձ համար ասեցի անգլիական քաղաքամշակույթի երկիր, Պարոն Շիրինյան, պարլամենտարիզմ եւ այլն, եւ իրենք օգտվում են դրանից։ Օգտվում են, նու մի բան ասեմ նորույթ է, հենց այդ առումով։ Ուրեմն այնտեղ ընտրություններ չեն կարող չկայանալ, որովհետեւ ընտրությունների մասնակցելը պարտադիր է, այլապես տուգանք է վճարվում, չեք գնացել ընտրություններին, դուք պետությանը տուգանք եք վճարում, այսինքն այստեղ կարծիքը, հա, դիրքորոշումը 100%-ի վրա է, չեք կարող, ուրեմն ինչպես որ օրինակ մեքենա վարելուց գծեր խախտել կարող եք, բայց 400-500 դոլարի տուգանքը գրպաններ դրած է նույն պահին եւ այնտեղ ոստիկանի հետ վիճել, բանավիճել, բան բացատրել չկա։ Գոլդը գլխիդ կկա, դու 2 րոպեի մեջ եւ շղթաները ձեռքիդ։ Հիմա մի քիչ դա իհարկե այդպես չի։ Ուրեմն 400-500 դոլար ոչ մեկը ավստրալիական իհարկե դոլար, ոչ մեկը պատրաստ չի ծխախոտի կամ շպրտելու համար կամ իր աղբերը, որ ինքը ուշանում են, պիտի ինքը մի բան անի առաջ հասնի չուշանա, այս սրանք չեն աշխատում։ Հսկողությունը ես ոստիկան չեմ տեսել, բայց ես ասել եմ, բա ուր են ոստիկաններն, ասում են հələ մի հատ փորձի խախտում արա, 3 վայրկյանից կողքդ կանգնեն։ 3 վայրկյանից, բայց օրինականություն էլի, այդ իրենց համար շատ զարմանալի, ովքեր որ Հայաստանում չեն եղել, այս ոստիկան քաշ քշել, միտինգներում իշխանություն հայհոյել, ասեք ինչ է, հասկանալի բան չի, որովհետև Ավստրալիայում կպատժեն դրա համար, այսինքն քաղաքական մշակույթի որակ ուրիշ է։ Ուրեմն սրանք էդ են, իսկ համայնքային առումով ասեմ, որ ինչն է հետաքրքիր, իմ արածն էլ կասեմ, շատ հաճելի է, որ մարդիկ չարչարվում են իրականում հայ մնալու համար, որովհետև 40-30 հազարը քիչ է հավանաբար, դե հսկա երկիր է, ճիշտ է, 20 քանի միլիոն են, բայց մի երկրամաս է, որտեղ շատ-շատ բաներ են եղել, որտեղ անգլիական բարքեր են։ Չինացին շատ է, հնդիկը շատ է, վիետնամցին շատ է քանակով, բայց երկիրը ակնհայտորեն անգլիական պարլամենտարիզմի երկիր է եւ մարդիկ դրան սովոր են։ Մեր հայրենակիցները եւս Ես եղա երկու քաղաքում, Սիդնեյում, իրենք կանխավ գրաֆիկ ստեղծած էր, որ քանի օրը որտեղ, հետո Մելբուրնում, որտեղ ես ունեցել եմ երկու ամեն մի հանդիպումը 3 ժամի չափով մոտապես, դե ես կարող եմ այդքան բան անել, եւ երկրորդը վերջում հարց ու պատասխան մամլո ասուլիս ասենք, դրա նման մի բան, որը շատ ավելի տևեց, որտեղ հարցերը շատ էին, ես էլ պատրաստ էի, որտեղ գնացել էի եւ այլն։ Այն անհատականը չեմ ասում, դե հյուրասիրություններ, բաներ, ես չտեսների համար եմ ասում, ասեմ, որ մարդ ուր էլ գնա, բա գնա, էս ուրեմն ուր էլ գնա, մեզ ստամոքսից ավելի չի լցնելու, ապուշ-ապուշ դուրս չտան, էլի։ Եվ հայկականության մեջ կա հյուրասիրության որոշակի կարգ, սփյուռքը պահում է դա։ Մենք էլ ենք պահում, բայց դե մենք այստեղ բոլորս միասին ենք, դա աչքի ընկնող բան չի այլ միջավայրում։ Եվ այդ պարագայում ես հիշեցի Գուարչ կա, կարծում եմ կարդացած կլինեք, գուցե գիրքները իր ժամանակին դուք տպած լինեք, դա իսպանացի ժամանակակից մի գրող է, որը ասում է, որ սեղանը, հյուրասիրություն հայ ժողովրդի համար հատուկ մշակույթ է։ Այդ հատուկ մշակույթը սփյուռքում մնացել է նաև հայրենաբաղձության հարցի հետ կապված, որտեղ դա Ավստրալիան շատ հեռու է, ինչքան որ մոտիկ է, էլի։ Ուզում եմ ասել, սրանք բաներ են, տպավորություններ Գայանե ջան, մնացած էսպես ինչ։ Դպրոց է աշխատում, չարչարու հայապահպանության։ Լեզվի Լեզուն բոլորը հայերեն լավ խոսում են։ Սերունդը։ Սերնդի համար է։ Հիմա հին սերունդը մաքուր խոսում է հայերեն, արևմտահայ կամ արևելահայ։ Դե հա, բայց դե մի մասն էլ հայաստանցիներ են, այս լևոնական աղետից հետո փախածներ կան, որոնք եւ գնացածներ, այսպես։ Այսինքն սրանց համար խնդիր չի, եւ Հայաստանի հետ կապված են, նաեւ սփյուռքահայերն են կապված, այն սփյուռքահայերը, որոնք կարելի ասել ուխտագնացություն Հայաստան եւ այլն, ամեն ինչ գիտեն, էլի քանի անգամ եկել են, որ պանդոկում հանդիպեցին ում տեսա, դե հեռու է, երևի հեռուն ուրիշ երկրներ մոտիկ են, էլի Ամերիկա չի, որ այդքան աշխուժ է թվում է Ամերիկան, ասենք Կալիֆոռնիան ոնց որ Հայաստանում լինի։ Պարոն Շիրինյան, երբ Սփյուռքի նախարարություն կար, դասագրքեր էին ուղարկում Սփյուռք, հիմա ուսուցիչներ էին վերապատրաստում Հայաստանում, որ գնան վերադառնան։ Հիմա ես դա նրանք կարիքը ունեին, դրա կարիքը ունեն, ես ուզում եմ այդ մասով էլ, ես իհարկե իշխանության ներկայացուցիչներին էլ փոխանցեմ, տարօրինակ է, որ մենք դեսպանատուն չունենք Ավստրալիայում, չգիտեմ ինչու։ Այս մեկը կարող եմ ասել քննադատություն չի, ինչու, որովհետև տնտեսապես երևի տարածքը որ հեռու է, չեմ ասում չեմ քննադատի, եթե պետք լինի, հավանաբար պետության հաշիվների մեջ դեսպանատուն պահելը հեռու երկրում շատ հեռու է, այս տեխնիկական թանկության պատճառով, ոչ թե հեռու։ Այդ մեկ դեսպանատուն չունենք, բայց դեսպանատուն չունենալու հետ միասին չունենք նաև հյուպատոսություն, որը շատ վատ է։ Ես օրինակ ես կարծում եմ դեսպանատուն պիտի ունենանք, անպայմանորեն, բայց դա չկա, եթե չկա գոնե հյուպատոսարան պիտի լինի եւ առևտրական ներկայացուցչություն։ Դա արևմտյան տիպի երկիր է, հանքարդյունաբերությամբ, իր սպეციფიკայով, գյուղատնտեսական արտադրության կատարյալ կամ առաջատոր մեթոդներով, դրանք ես հենց եմ ես չեմ խոսում։ Եւ մշակութային ներկայացություն չկա։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը շատ սերտ հարաբերության մեջ է իրականում մեր քաղաքացին, այնտեղ էլ մեր հայությունը երկու հատվածում էլ, բայց պետականության ոչ մի նշույլ չկա։ Այսինքն դա ինչպես է, դա թերություն է, թե բաց է, հեռու բարական լինելով ես պետք է հարցնեմ, ինչն է պատճառը, որովհետև այդ հարցերը պիտի լուծվեն։ Օրինակ ինձ թվում է, որ վերջերս այդպես եղել է մի քանի ամիս առաջ էր Վիետնամում մենք դեսպան ունեցանք, դեսպան նշանակվեց, ես դեսպաններ ճանաչում եմ, բայց դա շատ հեռու է Վիետնամից, Վիետնամում, Ճապոնիայում, կարծեմ Ճապոնիայի դեսպանի միջոցով են հարաբերվում ինչ որ հարցեր, բայց այստեղ ուրիշ հարց կա։ Սա ուրեմն Ավստրալիան է, որի կողքին ահռելի գիգանտ կա մի հատ, Ինդոնեզիան է, Նոր Զելանդիան է, պետություններ են սրանք, ընդ որում այնտեղ գալիս է Հնդկաչինի հարավային մասը, տեսեք Մալակկայի այնտեղ նեղուց եւ այլն, այստեղ Բիրմա եւ այլն։ Ես առաջարկում եմ, որ պարոն Միրզոյանը մտածի եւ դեսպանատուն ստեղծեն դեսպանական մակարդակով։ Դե չէ, պետության հարաբերությունները Այդ երկրների, ասենք Ավստրալիան կենտրոնն է, բայց ընդգրկում է այս հատվածը, որտեղ Ճապոնիան շատ հեռու է։ Եվ խնդիրներն էլ ինձ թվում է տարբեր են։ Ես ենթադրում եմ, բայց այս պարագան է, որ կատեգորիկ բան չեմ կարող ասել, պիտի ուսումնասիրվի։ Ես իմ ունեցած գեոպոլիտիկա այդ առարկայի գիտության շրջանակներում եմ մտածում, եւ ընդհանրապես մենք խնդիր ունենք։ Հայությունը պիտի հաղթարի մի պրոբլեմ, որ կարծում եմ ռուսականությունից է գալիս։ Անգլոսաքսոնական պետությունների ժողովուրդները շատ ավելի պիտի հարաբերվել, քան կա։ Ես դրա տակ եմ տեսնում ավանդույթը, որտեղ ռուսները իրենք շատ սերտ, գիտեք, ապրում են, աշխատում են Լոնդոնում, օրինակ, այս որ հիմա Լոնդոնի դեմ պատերազմ են հայտարարել, իրենց երեխեքի մեծ մասը Լոնդոնում է ապրում։ Դուք դա գիտեք։ Նաև ինչպես որ հայս կողոպտիչները արևմուտքի դեմ խոսում են, բայց բուժվում են Գերմանիայում, դոլարը գրպաներ, բայց Ռուսաստանը սիրում։ Այս բաները պիտի հաղթարվի անգլոսաքսերի հետ, որտեղ դա քաղաքական մշակույթ է, դա հզորություն է նաև։ Այս ժողովուրդները խոսք ունեն աշխարհում, եւ մենակ էս չի, որ մեր կողքը Թուրքիա, Ռուսաստան, Ռուսաստան, Պարսկաստան եւ այլն, ինչ որ լինում է։ Կարծում եմ, որ մեր քաղաքականության մեջ այս շեշտադրումները պիտի ուժեղանան, բայց իմ առաջարկ էս պարագայում, որտեղ լավ իրազեկ չեմ, ես ասում եմ ստրատեգիայի առումով, գուցե եւ Ինդոնեզիայում այնքան հայություն կա, որ որտեղ տեղափոխվել են այս, ես չգիտեի, որ ասենք Ավստրալիայում կարող է այդքան հայություն լինի, իրենք ասում են քիչ է, բայց 40,000-ը մեր քանակի ժողովրդի համար բավականին շատ է, երկու քաղաքներում հատկապես։ Էս մեկ որ ուզում էի ասեի, երկրորդը կրթական համակարգի մասով անշուշտ դա եղել է, բայց այդ ինտենսիվ կապեր պիտի ուժեղանան, կրթությունը հատկապես, ասենք, որ դե մենք սովորենք, որ մենք Սփյուռքին գիրք տանք եւ այլն։ Այդ Սփյուռք գիրք տանողները, կոպիտ եմ ասում, պիտի նայեն, թե բա դրանց կրթական համակարգերը ինչ առավելություններ ունեն, որ այդ երկրները խիստ զարգացած են։ Այսինքն սա պիտի արվի, ոչ թե գիրքը տարան, թե չէ։ Հա, բայց հիմա դա էլ չի արվում, կարծես թե։ Ես չէ, ես կասեի, որ Հրանուշ Հակոբյանից եղել է այնտեղ, ինչ որ ինձ ասեցին, հենց գրքերի հարցով, վերջի շրջանում եղել է նաև Սինանյանը, այսինքն ես չեմ կարող ասել, խորքը չգիտեմ, որովհետև իմ հետ շփվում Այդ հարցը բարձրացրեցին, որ իրենք դրա կարիքը ունեն, թե ոչ։ Այդքան չէ, ասեմ ինչի համար, որովհետև ինձ տարան Սիդնեյում հայկական մի դպրոց, մշտական ունեն եւ կարծեմ կիրակնօրյա դպրոց, թե մի հրաշալի դպրոց, շատ լավ դպրոց, մեր հայության փոքրիկները, ասենք, դա ուրիշ աշխարհ է գնում, այն երազների մոլորակ, աշխարհից հեռու հայուկները, հայ փոքրիկները, հայ, հայկական դպրոց, եւ շատ լավ, շատ, շատ լավ, ուղղակի քեֆս բերեց, դպրոցն էլ ֆիզիկական իմաստով ծավալվում է, իհարկե ծախսեր են, դե ծախսերը էսպես է Սփյուռքը, բայց Ավստրալիան մի հետաքրքիր առանձնահատկություն ունի, պետությունը, Ավստրալիայի պետությունը, որի համար պիտի շնորհակալ բոլոր ազգային փոքրամասնություններին, դե երևան դե բոլորն է փոքրամասնություն, հիմնական անգլիացիներն չէ, աբորիգենների մասին չեմ կարող ասել, ուրեմն բոլորին ինքը 70 կամ 80%-ով ծախս իր վրա է, հայկական դպրոց է, չգիտեմ, թուրքական է, գերմանական է եւ այլն։ Եւ այդ իմաստով մեր համայնքը շահած վիճակում է, որտեղ պետությունը ամեն առումով նպաստում է հայկական դպրոցների գոյությանը, եւ այլն։ Դե դրանք պարզ է, որ ավստրալիական դպրոցներ են։ Այնտեղ, ասենք, ցույց տվեցին գերմանական դպրոց, ճապոնական դպրոց, բոլորին խրախուսում է, փող է տալիս։ Ես հատկապես ասեմ, եւ լեզուների բանի պրոբլեմը, վրացիները սա կարող են օրինակը սովորել, որպես իրենց երկիրը լինի այնպիսին առաջադեմ էս ոլորտում, ինչպիսին Ավստրալիան է։ Հայաստանը ոչ։ Հայաստանը չունի այդ խնդիրը։ Մենք ինչ որևէ անգամ եզդիներին ենք խանգարել, ասոր, ես գիտեմ Հայաստանը։ Մենք այդ խնդիրները չունենք։ Մեր ժողովուրդը, հայ իհարկե, մեր ժողովուրդը այդպիսի հարցեր չունի, ինչ որ, այսինքն այստեղ ով է ում խնդիր առաջացնում։ Այստեղ խնդիրը մեր դպրոցի որակի մեջ է ընդհանրապես, ոչ թե այդ պարագայով։ Ուզում եմ ասել, որ եւ մշակույթի առումով, Մշակույթի առումով ինձ ինչ որ ես շատ զրուցել եմ էլի, ովքեր հիմա ինչքան բան են ասել, գուցե մեր հաղորդումից հետո ձեզ էլ կզանգեն, մի բան կավելացնեն, մի բան կպակասեցնեն, մշակույթի խրախուսում, ազգային մշակույթը ոչ մի խնդիր չէ, դե էս էլ լավ կլինի թուրքերը տեսնեն, հատկապես Աբշերոնի եզը, ուրեմն որ մշակույթ ոչնչացնելը, ուրեմն ոճրագործություն ավելին, քան ցեղասպանությունն է։ Հետաքրքիր բան կա, որ ինձ մի գիրք են նվիրել են, հուշագիրք է, բանի, աբորիգենների կամ տեղաբնակների մշակույթին վերաբերվող գիրք է, ես էլ տվեցի իմ Լևոնիկին, էլի։ Այդ մշակույթ շատ է, հա, շատ է, ինքը երգել է, բոլորը գիտեն, մի երգով մարդը կարող է հայկական միջավայրում հայտնել լինի։ Ուրեմն կետերով է, կետերով պատկերներ են, կետ, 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 ինչ որ ասենք, մարմին է, թե ինչ է, բոլորը կետ է, եւ դա Ավստրալիայի աբորիգենների մշակութային, ասես, սա շատ յուրահատուկ մի բան է։ Եվ պետությունը, իհարկե, խնդիրներ եղել են, գիտեք, որ դա ապարտեիդ է եղել ժամանակին եւ այլն, հիմա ասում են պետությունը ահռելի միջոցներով նրանց պահպանությամբ, նրանց քաղաքակրթվելով, դպրոցներով Ավստրալիայի պետության մասին այդ տեսակ պետություն է։ Ուրեմն դա անում է եւ խրախուսում է, դե այդ գիրքն էլ որ վաճառում է, որ չէ, ինձ նվիրել են, հա, որտեղ ասեն շատ ունիկալ մի բան, ուրիշ տեղ չեք տեսնի, ինչ որ կետերով, ինչ որ ամբողջ է, էլի, Մարտիրոս Սարյանը կետերով, հա։ Փաշինյան, իսկ այ հա, մեր նաև սոցիալական պրոբլեմների շուրջ ապահովությունն խոսել ասեմ։ եք։ Ինչի, հա, հիմա երկրորդ մաս կասեմ։ Սոցիալական ապահովության լավագույն սիստեմ ունեն։ Ճիշտ ասած, խորքը չեմ կարող ասել, օրինակ մեր սոցիալապահովության նախարարությունը կամ համազգային գերատեսչություն կարող է ուսումնասիրել, որովհետև ըստ էության գիտեք ոնց է, այսպես են թոշակառուների երկիր է, այսինքն թոշակառուների երկիր են իմաստով, որ բոլորը ապահովված են ծերության բարակայով, պետությունը ֆոնդերը, թե ինչերը, շատ ճկուն համակարգ ունի, եւ սա անգլոսաքսոնական բան է, սա էլ ասեմ։ Այսինքն, այսպիսի բաներ, որ 10 օրում ինչ որ ես տեսել եմ, ոստիկան չեմ տեսել, հատուկ մեկին եմ տեսել, հետն էլ լուսանկարվել եմ, կասեմ ինչու։ Եվ զինվորական չեմ տեսել, բայց իրենք ասում էին ոստիկանները, ասին, մի հատ խախտում արա, այսը կերևա, ակնթարթով կիմանաս ուր է։ Իսկ ինչու եք նկարվում։ Ինչպես նկար, ասեմ, որովհետև ինձ շատ, ես հիմա մեկ է քաղաքականության մեջ ենք, ես իմ որպես համայնքային, բայց իմ գնալը իմ համար եւ կուսակցության համար ուներ կարևորություն հետեւյալով, որ ես ուզում եմ Սփյուռքը ճանաչի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը, ճանաչի այնպիսին, ինչպիսին կա։ Բոլորն իմանան, որ դա ստեղծվել է, ստեղծվում է հեղափոխությունից հետո է ստեղծվել, դա այլընտրանք օպոզիցիոն կուսակցությունը, բայց այլընտրանք է։ Այլընտրանքն այնպիսին, ինչպիսին հենց Ավստրալիայում իրար հետ պետություն օպոզիցիա են, դա մշակույթ է։ Այնտեղ մի բան կա, որ դա ստեղծված է, ես իրենց էլ ասել եմ, մեր մշակութային ժառանգություն հազարավոր տարիների կաղնու բնի տեսքով քրիստոնեական մշակույթ եւ այլն, եւ Սփյուռքը դա պիտի իմանա, որ մենակ այն չի, որ Սփյուռքը բանը KGB-ն ստեղծում է կուսակցություններ, կապում է Սերժի ջանը, ուրեմն այդ հետո էլ այդ ջանից փոխվել չի լինում, որ պիտի իմանան, որ մենք մի բան ունենք խնդիրը։ Մենք աստվածաշնչյան ժողովուրդ ենք, ընդ որում ասեմ, որ իմ համար դա բան չի, գիտե, ես ֆանատիկ չեմ, գիտեք որ։ Եվ մենք ունենք մշակութային մի ժառանգություն, որը գալիս է հատկապես Արտաշեսյանների շրջանից, որը սինթեզվեց Տրդատ Մեծի եւ Գրիգոր Լուսավորիչի գործունեության շրջանում, եւ մենք այդ իմաստով բացառիկ ենք որպես պետականորեն քրիստոնեություն ընդունած, պետականորեն, ոչ թե քրիստոնյա առաջին ժողովուրդն ենք, այդ այնտեղ թերություն կա, որպես գաղափարախոսություն արժեք պետականորեն դիտած ժողովուրդ, դա բացառիկ բան է եւ դա շատ հարգանք ում հետ, որը տարին ասում ես, հիացմունքով լսում է, հանկարծ որ դա լսում է, ասում ես ինչի մասին է։ Եվ մենք իմանանք, որ դա մեր ապագան այնպես, ինչպես որ ժամանակին քրիստոնյա դեմոկրատիան Ադենауերը Գերմանիայի ապագա դարձրեց եւ ունենան Գերմանիան, ինչը որ կա։ Ուրեմն սա ինձ համար շատ կարեւոր է եւ նաեւ դիտողություններ, որտեղ մենք որ ձեզ հետ էլ ես երբ որ զրուցում եմ, Ես շատ մի հատկություն ունեմ։ Դիմացինին ինչպես էլ խոսեմ, ուշադիր լսում եմ։ Այդ պահին կարող է հակադրվեմ, ինչ-ինչ պարագայում, հետո խելոք մտքեր միշտ իմն են։ Ես վերցնում եմ ցանկացածից ցանկացած պարագայում, որովհետև աշխատում եմ դա, եւ այդ իմաստով իհարկե շատ կարեւոր էր եւ դրա համար ես խնդրեցի եւ պայմանավորվածություն ունեի լինել այդ, ինչ են ասում, հարավային UFC, այդ նահանգն է, ամենամեծ նահանգն է, որտեղ Սիդնեյն է։ Սիդնեյն էլ 120 կիլոմետր օվկիանոսի ափով տարածվող քաղաք է, այսինքն կոնգլոմերատ է, որտեղ իմ ամենալավ ընկերներից մեկի, որ իմ նաև երիտասարդության տարիներ ընկերն է, երգիչ, ուրեմն Դարվինյան Էդուարդի հետ մեքենայով շրջեցինք, նաև այնտեղ էր հրավիրող կողմը, կասեմ ովքեր էր, ուրեմն մի լավ Լեփեջյան, ուրեմն Հայկը, բարեգործականի ներկայացուցիչ եւ եմ շատ հարգելի այս պարագայում արդեն Թորոսը, Ոսկերիչ եւ այլն, որոնք կազմակերպել են։ Ես այս պահին, պարոն Շիրինյան, ինչ եղավ, ինչու նկարվեց, ներողություն, հիմա շարունակեք, ասեք սիրո։ Մեր եթերաժամը պարզապես ABC TV-ում ավարտվեց, սիրելի հայրենակիցներ, հորդորում եմ ձեզ, որ դուք շարունակեք դիտել, մենք զրույցը պարոն Շիրինյանի հետ շարունակելու ենք, դուք կարող եք դիտել մեր Patreon-ում, այս նշանը էկրանի վրա է։ Ձեզ ես մաղթում եմ բարի գիշեր, քանի որ դուք ձեզ մոտ գիշեր է, իսկ մենք շարունակում ենք զրուցել պարոն Շիրինյանի հետ։ Ներող եղեք, պարոն Շիրինյան, ընդհատելու համար։ Չէ, ոչինչ, որ դե նորմալ է, ինչ մենք աշխատում ենք եթերում։ Իմիջիայլոց իրենք այդպես էլ ընկալում են, որ մենք միասին աշխատում ենք եթերում, ոչ թե ինչ-որ։ Ուրեմն եւ ես պայմանավորվել էի, որ գնայի անպայման այդ նահանգի, ուրեմն պարլամենտ, խորհրդարան։ Դե Կանբերա չգնացինք, որտեվ իմաստ չկար, այդտեղ է։ Այսինքն Ավստրալիան խմորվել է Սիդնեյի շուրջ, Սիդնեյի ծովածոցում, լուսանկարել հրապարակել եմ եւ ես իջ թույլ տվեցի, ուրեմն դա արդեն թանգարանային տիպի է, նախնական տիպը կա խորհրդարանում մի տեղ կա, որտեղ առաջին նիստերն են եղել, դուք Անգլիայի պարլամենտը կարող եք մակետով տեղափոխեք այդտեղ, որտեղ պատգամավորներն են, հա, լեյբորիստներ թե ինչ նույնն է, որտեղ խորհրդարանի նախագահն է, որից հետո կա մի բազկաթոռ, գահ, որը դե գիտեք, որ դա անգլիական դոմինիոն է, Անգլիայի թագավորի տեղն է, կամ նահանգապետի, եթե Անգլիայի թագավոր թագու չի լինում, այսինքն գիտեք ոնց ասեմ, քեֆներդ գալիս է, պետությունն է, պարլամենտ է, իհարկե բանով ամեն ինչը տեղը տեղ, խնդրեցի, թույլ տվեցի, մի հատ լուսանկարվել եմ, ազգային ժողովի նախագահի տեղն է, որից հետո ասեցի, պետական վեհությունն է հետո, պետության վեհությունը, իշխանության բարձրությունը, հիերարխիան, որից են գոմ Անգլիայի թագավորն է։ Այսպես լուսանկարը կա, դա շատ հետաքրքիր բան է։ Ես որտեղ կարծում եմ, որ մենք լավ պարլամենտական պետություն կարող ենք դառնալ, պիտի դառնանք։ Եւ դա հնարավոր է։ Եւ Անգլիայից սովորելու շատ բան կա, որտեղ դասական երկիր է այդ իմաստով, ամեն ինչը տեղը տեղին է։ Հիմա դուրս է, էդ էլ ասեմ, այս մասը լուսանկարներ եմ արել, մարդիկ կարող են դիտել, հիմա ինչպես կուզեմ մեկնաբանել իրենց, դե, ուրեմն երկրորդ մասը կա։ Իհարկե ես եւ ուզում էի, լուսանկարվեցի, ուրեմն անվտանգության ծառայության աշխատակցի հետ այդ պարլամենտի, որոնք ինձ թույլ էին տվել։ Իմ ընկերոջ հետ, մենակ չէ, այսինքն մտնել։ Օրինակ, ուրեմն իմ քաշի երեք քաշն ուներ, ոստիկանը եւ կոլտը կողքից բանն էլ ձեռնաշղթան էլ մյուս կրվը, այսինքն այդ էլ ուրեմն ազգային ժողով մտնես, քաշ քշես, հայհոյես, հա, ոստիկանին կպնես, տեղում կստանաս կանգիտ, որպես օրենք։ Եվ այդ ոստիկանը դու ոչինչ ասել չես կարող օրենքով ինքը։ Ես ուզեցի ասել, որ անգլիական կարգ ու կանոնը, պետական կարգը պիտի լինի ամենուր, դա է, եւ քեֆդ բերում է։ Մարդ իր ծառայության մեջ է, շատ բարյացակամ է, բայց փորձի խախտում անես։ Կարծում եմ դա իրենց պարլամենտականներին է վերաբերվում, էլի։ Այդպես Անգլիան պետություն է դարել, էսքան ասեմ, չգիտեմ, մնացած ինչ, հարցրեք պատասխանեմ։ Դե մի 12 մաչ այդքան տպավորություն, Այո, դա ձեր տպավորություններ, հիմա վերադառնում ենք ձեր այդ զրույցներին, ձեր նախ զեկույցին, հարց ու պատասխան է եղել։ Ինձ հետաքրքրում է, իրենք հետևում են, որքան ես հասկացա, Հայաստանում կատարվող, ապրում են Հայաստանում։ Ես ու որ հանդիպել եմ, իհարկե բոլորը չեն։ Ապրում են Հայաստանով, Հայաստանի համար։ Եվ երևի թե ձեզ հրավիրելու եւ ձեզ հետ անմիջականորեն զրուցելու իմաստը այն էր, որ իրենք իրենց ասելիքն էլ ձեզ կարողանան փոխանցել։ Ինչ որ առաջարկներ, ինչ որ լուծումներ, ինչ որ այդպիսի զրույց եղել է, որ դուք լսեք իրենք ինչ են, ինչպես են տեսնում։ Ես շատ լսելու հատկություն ընդհանրապես ունեմ, բայց իրենք շատ գոհ մնացին, ես երբ բացատրեցի կուսակցության տեսակետը եւ Ռուսաստանի խարդավանքներն ու այլանդակությունները Հայաստանի հայ ժողովրդի հանդեպ, եւ շատ վատ զգացին, ինչպես են Հայաստանում կան ուժեր, որոնք սաբոտաժ են անում այս պետականությունը, հայտնի է։ Եվ նույնը եղավ նաև այնտեղ ինչ-որ իմաստով։ Շատ հետաքրքիր ձևակերպում եք ասում, սաբոտաժ են անում Հայաստանի պետականությունը։ Այո, Հայաստանում բանը Ղարաբաղյան կլանը սաբոտաժ է անում Հայաստանի պետականությունը, որովհետև ինչ հարցեր որ բարձրացնում են, դրանք կարելի է սենյակում նստել, քննել, լուծումներ գտնել ու վերջացնել։ Եվ վերջացնել։ Իսկ իրենք դա չեն ուզում, որովհետև Մոսկվայից ուզում են Հայաստանի պետականության ոչնչացում։ Ես դա բոլորը ներկայացրել եմ, ներկայացրել եմ նաև ովքեր են այդ ուժերը, ովքեր են ավանդական են, ժամանակակից են, ապագայի են, եւ որը մեկ ոչինչ չի ասել։ Հիմա ասեմ, որովհետև մենք մեր պետություն պիտի պահենք ու վերջ, այստեղ բան չկա։ Եվ ոչ մեկը Հայաստանի անկախության դեմ կռվելու իրավունք չունի, սփյուռքն էլ պառակտելու։ Եվ տարօրինակ մի բան հիմա ասեմ, ես իհարկե որ պարզ է, որ որպես քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ եւ անհատ մարդ պիտի եկեղեցի մեր այցելել, ով որ եղել է Սփյուռքում կամ ուզում է հայրենիքում, բայց Սփյուռքում, եթե դու գնում ես Սփյուռք եւ մեր եկեղեցի չես ուզում մտնես, հիմա հա գոնե նվազագույն բաներ եմ ասում, դու ով ես։ Եվ այսպես, եւ ուրեմն առաջնորդը իմ գնալու օրը փախել էր, որովհետև չէր ուզեցել, որ լիներ միջոցառմանը, առաջնորդը ինչ է, եւ հոգեվորականները չներկայացան, որ միշտ լինում են այդտեղ, միշտ, ինչու, որովհետև ես իշխանության կողքին եմ կանգնած եւ վերջ, էս կան։ Իրենք, որովհետև ավանդականների կողքի, ավանդականի հարցը չի, որովհետև էս կաթողիկոս հակապետական գիծ է վարում։ Եվ ես ենթադրում եմ, որ որովհետև ես անհատական հանդիպում հոգեվորականի հետ ունեցել եմ, շատ նորմալ, բայց ես այդ որ ասեց անպայման կգամ հանդիպմանը, կարող է գա, կարող է չգա, բայց ես գիտեմ, որ ինքը չի գալու, ես ովքեր որ է ինքը հետո ասի հաստատ չի գալու, ասեց ինչու, որովհետև ասի ուզուրպատորը հրաման տված կլինի, որ հանկարծ չերևաք։ Նա հակապետական գործ է վարում եւ իրավունք չունի, Սփյուռքը կիսում է։ Երբ ես բացատրեցի Հայաստանի խնդիրները եւ մեր պարտության պատճառները, եւ ինչ որ կա, եւ պետության այն մաքառումները, որի սփյուռքներ կարիք, այսինքն սփյուռքներ պիտի օժանդակի, չէ, մեր պետականության քննադատելու բան ունեն, թող գան խոսեն, գիշեր ցերեկ քննադատում են, թե ինչն են քննադատում, չգիտեմ, բայց կան մարդիկ շատ հասկացա, մի բացասական խոսք չեմ լսել։ Երեք դահլիճ եղել, հսկայական դահլիճներ։ Եթե ես չեմ սխալվում, մնացած անհատականը հեչ մնացած տեղ մը գնալը դա այդ երևի 7, ամեն մեկը 3 ժամից ոչ պակաս, մի բացասական բառ չի եղել եւ մի խլյակ փորձ չարել խանգարելու։ Նաև խանգարում են գնում։ Խանգարում են, սկսում են իրենց այլանդակությունները, իշխանության հասցեին եւ այլն։ Բայց ես հստակ բան ասեցի, ինչ որ անում են, տեսնում եք Հայաստանում։ Դուք ռիսկ կանեք, ենթադրենք, բայց իրենք անողը չեն, ենթադրենք։ Ավստրալիայում անեք, մոզամը ոնց, ասում եմ դու ռիսկ կանես ոստիկան քաշքշես, ոստիկանի մոտենաս, հնարավոր է, ասում եմ, արդեն փակվում է հարցը, ոչ թե էլ մնացածը։ Վարչապետի հասցեին դուք կարող եք ասել ինչ որ ասում են Հայաստանում, արդեն խոսակցությունը տեղափոխում ուրիշ բան եւ խուսափում են, ասեմ ինչ են խուսափում։ Չեն ուզում պետական իշխանության վերաբերյալ նման խոսակցություն լինի։ Ասում եմ, եթե Ավստրալիայի իշխանության հանդեպ չի կարելի, ամեն քոսոտ էստեղ պիտի ելնի Հայաստանում ինչ ասես։ Ձեզ կպատասխանեն, ուրեմն այնտեղի իշխանությունները ուժեղ են, այստեղի իշխանությունները թույլ են։ Չէ, օրինակ։ Չէ, չէ, իրենք այնտեղ ասում եմ դուք, ես թույլ ուժեղի հարցը չի։ Նախ թույլ են թե ուժեղ, մենք պետք է իմանանք։ Հիմա մի րոպե, ժողովրդավարությունը բացառված է, մշակույթի բացակայությունը։ Քննադատել, քննադատեք, բայց ոչ հայեք։ Ոչ այլանդակ բառապաշար օգտագործեք, դա էլ իբրև թե բան գիտեք ասելու, Գյոթեի խոսքերը կարող եք ասել, չեք ասում, որտեղ բառամթերքը 10 հայոական խոսք է, որից հետո սկսվում է նույնը։ Հիմա ասեմ ինչն է հարցը։ Իրենց համար դուք արտաքին հիմա չեմ կարող հոգիների խորքում լինել, ինչպես կարելի է։ Ասում եմ, բայց չի կարելի, չէ, ասում եմ, չի կարելի, բայց ասում եմ, Հայաստանի իշխանության ասում կարելի է, կարելի է, այստեղ ասում եմ, դուք պատկերացնում եք, Ավստրալիայում, ասենք, ամեն օր իշխանափոխություն է լինում, դե քանի նահանգ են, 6 են, 7 են պետական, եւ այլն, չեմ հիշում ինչքան են, եւ այլն, եւ ամեն օր բառաչեն մարդիկ կասեն իշխանափոխություն, որովհետեւ Անգլիայի թագուհին ասել է իշխանափոխություն, որովհետեւ սրանց թագուհին Պուտինն է։ Եվ ինչ է ստացվում։ Ասենք խոսակցությունը փակում են, արդեն տհաճ իրենց համար այն մշակույթի միջավայրում։ Այստեղի համար զարմանալ է, հիմա դե զարմանալ են ինչ է նշանակում եւ այլն։ Ես դա բոլորին եմ, հիմա էլ Սփյուռքին են դիմում։ Այն որ ինչ որ անում են Հայաստանի իշխանության ներկայացուցիչների հանդեպ, որ գալիս են Ֆրանսիայում կարող են գրոհեն դեսպանի վրա, չէ՞, ջուր լցնել եւ այլն, Մակրոնի վրա ջուր կլցնեն, հա, ռիսկ կանեն, հա, կարող է Կանադայից եկած, որ էս ազգային ժողովի նախագահի, չէ, ինչ էր արել։ Ինքը ռիսկ կանի, գնա մի պաշտոնյայի, այդ նույն հերոսը, Ֆիդային, Կանադայի իշխանության, որ ինքը նրանց քաղաքացին, Հայաստանի քաղաքացի չի, հա, իրեն թույլ տա որևէ բան անի, կանի, կտան տեղում կցախրեցնեն ոստիկաններ եւ ոստիկանները դատարան քաշ կտան։ Իհարկե օրենքով ամենը։ Ուզում եմ ասել, որ այս մշակույթը ձեր կարծիքով քաղաքական պայքար չկա։ Ոնց չկա, ոնց չկա։ Հենց հիմա լավ պայքար կա, ինչ են անում, նոր կուսակցությունները, նոր շենքեր են սարքում, որ ընտրություններում ձայներ տանեն, բանավեճ կա, դե չգիտեմ, ես չեմ եղել այդքան։ Ես ասում եմ, այն գռեհկությունները, չեկիստական են այլանդակությունները, կլանի են արածն ինչ որ կա։ Ես չեմ ասում մնացած բաների մասին, ոնց չկա։ Ցույցեր էլ կան, գործադուլեր կան եւ այլն։ Բայց ես ձեզ հիշեցնեմ, դուք հիշում եք Գերմանիայում եւ Ֆրանսիայում ցուցարարների հետ ոստիկաններն ինչպես էին աշխատում։ Վերջին շրջանում տեսաք թուրքական ոստիկանությունը 100 հազարների հետ ոնց էր աշխատում։ Հա՞։ Դուք տեսաք, որ մի թուրք կարողանար ոստիկանին մոտենալ ձեռ տար։ Գանգի կստանար, չէ՞։ Պետություններ բան ոնց է պահում։ Ես այստեղ դուրս եմ գալիս, ասում եմ հետեւյալը։ Բիսմարկն ասում էր, եւ Գերմանիան օրինակ է, չէ՞ որ կա։ Ասում էր, որ պետությունները ստեղծում են արյունով եւ երկաթով։ Եւ վերջ։ Մեզ իհարկե արյուն երկաթ պետք չի, բայց ինչ է նշանակում էս ամենը։ Հա՞։ Չեք մնում Facebook, էս ինչ է կատարվում։ Ինչ է կատարվում։ Եվ այդ գիտեք ինչու, որտեղ այստեղ անտես մի բան կա, եւ դա հաստատ Մոսկվայից սրանց ուղեղի բանը չի։ Ինչ եք անում։ Դու ոչ մի բանը չեք անում։ Դուք վարկաբեկում, մենք, ես վարկաբեկում եմ իշխանության բարձրագույն օղակում այդ օր նստած որևէ մեկին։ Երբ որ քաղաքական հեղինակությունը ոչնչացնում եմ, պետությունն առանց հրթիռի փլվում է։ Փլուզվում է այդ պետությունը։ Հա, ինչ են անում սրանք, այս անգամ։ Իրենք չգիտեն, որ այսօր կոնկրետ Արցախի հարց այսօր լուծել հնարավոր չի։ Չգիտեն, որ դա պատերազմի հրձիգություն է։ Անում են եւ այլն։ Եւ ասեմ, քանի որ էս ինչ կա, հարցի լուծում որն է այսօրվա պարագայում, շատ պարզ է։ Արցախահայությունը Հայաստանից մի պատվիրակություն է առանձնացնում ընտրություններով, որ լեգիտիմ լինի։ Ուղարկում է Բրյուսել եւ Կոսովոյի տարբերակով սկսվում է պայքարը Արցախ վերադառնալու համար։ Մշակույթը եւ այլն, էս մեկ, երկրորդը։ Երկրորդը կա մի տարբերակ, որն է, այս կլանը փող էլ ունի, մարդ էլ ունի, զինված խմբեր էլ ունի, ամեն մեկը 10 հատ պահակազոր ունի։ Պարտիզանական խմբեր են ստեղծում, տեղափոխում են Հադրութ եւ Արցախի լեռներ ձորեր, սկսում են պարտիզանական կռիվ ֆիդայական Ադրբեջանի դեմ։ Եվ վերջ, երկու ճանապարհ կա, մեկը այն ճանապարհն է, եւ Հայաստանի Հանրապետության հեռու են մնում այս հարցից, մնացած արցախահայությանն էլ թողում են հանգիստ ապրեն, վերքերը բուժեն, տեղավորվեն, ապրեն։ Պարտիզանական կռիվ, ես առաջարկում եմ կլանին, պարտիզանական կռիվ ուզում եք վերադառնալ, ուրեմն ուրիշ ճանապարհ չկա, հենց Սյունիքով անցեք, Հադրութում սկսեք պարտիզանական կռիվ։ Նորություն կա իմ ասածի մեջ, թե չէ, չկա, ասեմ որն է։ Վիետնամը գիտեք ոնց է հաղթել։ Վիետնամի այն գեներալը, որը Հո Շի Մինի ժամանակ ամերիկացիների դեմ հաղթանակ, ուրեմն տարավ, ձևակերպեց այդ իրենց կռվի ստրատեգիան։ Դանդաղ, ամեն օր քրտնաջան կռիվ, ամեն օր, դանդաղ եւ այլն։ 40 տարի եւ այսօր կա Վիետնամ։ Իրենց այդպես էր։ Ես իրենց առաջարկում եմ տեղափոխվել Կիրովաբադ, մարտական ջոկատները Երևանի փողոցներից տեղափոխել։ Այնտեղ սկսել մարտական բաները, գուցե ուրիշներն էլ կգնան եւ պարտիզանական կռիվ անել։ Դրանով հարցը շատ թարմ կպահեն։ Երևանում հարցը թարմ պահել չեն կարող։ Եւ կա նաեւ երրորդ առաջարկս։ Հայտնի է, որ մեր ազգային հարստության մի զգալի մասը Ղարաբաղյան կլանի շեֆերի գրպանում է։ Արցախի ժողովրդին օգնելու հատուկ ֆոնդ ստեղծել, չի լինի, ինչ անի, պետությունը վերջացնել սուղ միջոցները, որ բանակը պետք է պահի, հա, բանակը վերազինի, էդ էլ Մոսկվայից են ասել, ծախսերը այստեղ արեք, որ բանակ չունենաք, հա, որ իրենք Պուտինի առաջ արդար դուրս գան։ Էս է, այսինքն մենք պիտի այս հարցերը հստակ տնենք եւ վերջացնենք, հասկանում եք ոնց է։ Դրա համար էլ Ավստրալիա կա, քեֆդ գալիս է։ Ես չեմ հիմա ֆետիշացնում։ Կա Ավստրալիա, որը կա, եւ կա Հայաստան, որում էս վիճակն է։ Հիմա մենք ուզում ենք հայապահպան, ձեր հարց կգանք, դպրոց եւ այլն։ Ահռելի մարդիկ ծախսեր են անում երեխեքին, դե այն գումարները, որ ասում են, մի երեխային հայ պահելու համար նոր սերնդին, որովհետեւ ձուլման խնդիր կա, միջավայր կա եւ այլն եւ այլն կա, չէ՞։ Այդ բոլորը մի բան է, իրենք անում են իրենց։ Ավստրալիայի պետությունը այս պարագայում օգնում է իրենց, որ պահեն։ Իսկ Հայաստանը ինչպես կարող է օգնել։ Իր հմայքի ուժով։ Եթե կունենաք հպարտ, ուժեղ, կազմակերպված Հայաստան, այն մարդը ինքը հպարտ կզգա, որ ինքը հայ է եւ կռիվ էլ չկա, որ ինքը հայ չլինի։ Չի ամաչի դրա համար։ Դրա համար պետությունը խնկարկում են, պետություն չեն վարկաբեկում, գիշեր ցերեկ։ Բառաչել իշխանափոխություն, հո հոգեկան հիվանդ չեք։ Ամեն օր հայտնի չի, որ իշխանափոխություն չեն կարողանա անել։ Հայտնի է նաև, որ առանց ռուսական ինտերվենցիայի ոչ մի կլան հետ չի գալու, ավելի վատ է լինելու։ Հիմա այս պայմաններում, ասեք, ասածներդ ինչ է։ Տեսեք, ձեզ կհակաճառենք, ասեն Փաշինյանի գործողություններից շատ դժգոհ են եւ իր Փաշինյանին քննադատելով, Փաշինյանի դեմ ինչ որ հայտարարություն են անելը, դուք վերագրում եք նրան, որ պետականության դեմ են։ Ինչու եք դուք այո, ասել ինչ ուղղում այնտեղ եւ դրանով ձեզ պարզապես ասում են, քաղաքական ստրատեգիան տարբերում է երկու բան՝ քննադատություն, իսկ Մանանդյանի մոտ քննադատությունը երևի ժողովրդի բնավորությունն իմացել է, քննականի է վերածվում, որովհետև հայերը մազոխիստական մի մասը մենք սովոր քննադատությունը վերածում ենք պետության ոչնչացման գործընթացի, ինչը որ հրահրվում է դրսից։ Սա մի բան է, կա սաբոտաժ, իրենց սաբոտաժ է, դա քննադատություն չի, որովհետև տեսեք ինչ է լինում, քննադատում եք կրթությունը, այսինքն նորմալ է, բայց քննություն է պետք, քննադատել, բայց եղածը չտեսնել կարելի է, թե չէ։ Կա ամենավերջի լուծման ձևը, ընտրությունները 4-5 տարվա ընթացքում են, նորմալ քննադատեք, եկեք ընտրություններում հաղթեք, ինչպես ուրիշ երկրներում։ Ոչ մի խնդիր չեմ տեսնում, ես չեմ տեսնում դրա մեջ։ Ով կանցնի, կանցնի։ Բայց այդ ենթադրում է կոնցեպտուալ առաջարկ։ Դուք քննադատում եք էս ինչը։ Ինչ եք առաջարկում, ինչի վրա եք առաջարկում։ Եթե ես սպիտակի նիշը չեմ սահմանում եւ ասում եմ, էս ինչը սև է, եթե սպիտակը չկա, մյուսը ոնց է սև, այդ մյուսը սաբոտաժ է, Ռուսաստանի համար պետություն փլցնելն է։ Էստեղ է հարցը, դրա համար քաղաքագիտություն շատ դաժան գիտություն է։ Մարդիկ կրթություն է պետք, այդ բոլորը հասկանալ է պետք, եւ երկրորդը կատեգորիաներ իր տեղում է։ Այդ մեկ արդեն ընդդիմություն չի, դա ռևանշիզմ է։ Հինգերորդ շարասյուն է եւ այլն եւ այլն։ Այսպես պետք է գնա գործը։ Դուք ասում եք ընտրությունների միջոցով, բայց հասարակությունը ընտրությունների չի գնում։ Մենք Երևանի ընտրությունները քաղաքապետի տեսանք։ Շատ լավ։ Հենց մի քանի օր առաջ Գյումրիինը տեսանք, էլի շատ ցածր է։ Ես այդ միտումով էլ ասեցի, որ Ավստրալիան հիմա ազգային ժողովին առաջարկում եմ։ Չի գնում ինչու։ Ինչու չի գնում, այնտեղ իրա կամքն է, սովորաբար ասում են։ Հասարակության հասարակություն, ես կուզեմ, այսպես, ես ազատ մարդ եմ, այս տարբերակն է, կուզեմ կգնամ, կուզեմ չեմ գնա։ Հիմա, քանի որ Ավստրալիայի պարագան երևի թե այդ խնդիրը եղել է բարդ, չեն գնում եւ այլն եւ այլն, ինչ որ պատճառով։ վերցրել են իրենց պարլամենտ օրենք է ընդունել, մի գնա, 300 դոլար վճարի, մի գնա։ Այստեղ, բայց այս դեպքում, եթե մարդը պետք է չգնալու փող վճարի, բա կլանը փող ո՞ց է բաժանելու։ Չէ՞։ Պատժում, պատիժ չի, չես գնալ 500 դոլար, խնդրեմ։ Այնտեղ էլ են ասում, ասում են, ուզում ես խախտում արա, ասում են, այս մեքենաները ես կարգ ու կանոնով են, տարօրինակ է։ Ասում են, ես ջան, խնդիր չկա։ Ուզում ես խախտես, հիմա խախտի 500 դոլարը կվճարես։ Երեք ունը կվճարես, խախտում արա։ Ոչ մի խնդիր չկա։ Ընտրություններ են մի տարի հետո, մեզ քիչ ժամանակ է մնացել, դուք մասնակցում եք, որքան 100%-ով։ Եվ քրիստոնյա ժողովրդավարական երևի թե բլոկ կառաջանա։ Երևի, տեսնենք։ Բայց մենք պատրաստվում ենք ընտրություն, ինչքան կարողանանք, այնքան կտեսնենք։ Բլոկը նշանակում է ինչ որ ովքեր կմիանան քրիստոնյա ժողովրդավարության, մարդ, ովքեր արժեքներ կբաժանեն, ոչ թե կուզենան խորհրդարանում լինել։ Ո՞րն է ձեր արժեքը։ Քրիստոնյա ժողովրդավարությունը, էս կա խոսում ենք։ Ծրագրերը կբացենք, որի մասին անդադ բացում եմ, Աստվածաշնչյան Հայաստան։ Արդյունաբերական, մշակութային եւ այլն, ինչ որ ասել ենք, մեր կոնցեպցիաները կբացենք, ոչ գաղտնիք չունենք։ Գրքեր կան կհրապարակենք, արդեն պատրաստել ենք, ամեն ինչ բաց կլինի, այնպես ինչպես ուրիշները գնում են ընտրությունների առաջարկով եւ լուծումների առաջարկներով։ Ում դուր կգա, չի գա։ Ժողովուրդը եթե այդ առաջարկ կընդունի, օքեյ։ Չի ընդունի, չի ընդունի, բայց առաջարկ պիտի լինի։ Գաղափարի, տեսակետի վեճ պիտի լինի։ Հայաստանի պատմության վեճ պիտի լինի։ Պատմությունը պիտի բացվի ճշմարտացիորեն Հայաստանի տեսակետից։ Եվ ագենտուրան պիտի ցույց տվի, ովքեր են ուրիշի շահեր սպասարկում։ Ակնթ չի որ Հայաստանում կա։ Եվ նաև այս քառօրյա, 44-օրյա պատերազմի իրական կոնցեպտուալ բացահայտումներ։ Ինչու եղավ, ինչպես եղավ և ինչպես Ռուսաստանը խրվեց Ուկրաինայում։ Եվ այսպես, այսինքն այս տեսակետով պիտի լինի անպայման, և մենք կգնանք այդ ընտրություններին, բայց հիմա ժամանակը բավականին կա։ Մեզ հիմա աշխատել է պետք, ինչպես բոլորին, և մշակույթ բերել, բանավիճել, ասել, տեսակետն ասել, բայց եթե այ անվտանգության ծառայությունները պիտի աշխատեն, այդ Facebook-ը պիտի հետևեն, ոչ թե լրտեսեն, ով հայոց լեզվին անհարի բառեր է օգտագործում, պիտի վերցնեն մաման լացածը։ Իսկ ազգին։ Այդ ձև, հա։ Ազգի նկատմամբ։ Ինչ ազգ։ Վատ խոսքերով եւ վատ։ Ամեն ինչով։ Մշակույթը պիտի, օրինակ, ես որ լինեի խորհրդարանում, կառաջարկեի, ես պայմանական բան եմ ասում։ Ուրեմն ազգին վիրավորելը։ Մի րոպե, այդ եմ ասում։ Գողականության հաղթահարման օրենսդրություն դիմեժավի անհատի, ազգի, մարդու, կենդանիների, բոլորի։ Գողապետությունը պիտի ոչնչանա, թե չէ խեղդում է, չէ՞։ Նաև առաջարկ կա, ովքեր որ քրեական հանցագործությունների մեջ են ունեցվածքի եւ այլն, հիմա պիտի ընդունել օրենք եւ սրանց արգելել առաջիկա ազգային ժողովի ընտրությունների մասնակցել, արգելել ու վերջ, ու վերջ, ով գանձագողության մեջ բարձր պաշտոնյա մեղադրվում է, նա ընդհանրապես ցեղով չպիտի տեսնի խորհրդարան երես։ Բա ոնց եք ուզում երկիրը վերականգնել։ Օրենքները փոխեք, առաջարկում եմ, օրենքները կատարյալ դարձրեք։ Խեղդեք իրավական պետության մեխանիզմներով։ Իրավական պետությունը շատ հայտնի բան է։ Լցրեք այս մի քանի օրվա մեջ օրենքները եւ կիրառեք։ Եւ վերջացավ։ Ոնց կարող է մարդը համ լինել միլիարդ հատ էլ, համ էլ կույս Հայաստանում։ Այնտեղ որ ասում ես այսպես հարստացել, լրիվ բան են անում, ոնց է հնարավոր է ձև հարստանալ։ Եթե լրտես չես, եթե գանձագող չես, եթե քցող չես, այդ տոկոսադրույքները ոնց են լինում այդ ձև։ Այսինքն, ինչ է, իրավական պետությունն էլ հայտնի բան է, ոչ մի գաղտնիք չկա իմ աս։ Դնում եք, կիրառում եք։ Ոչ մի գողապետության պարագլուխ չպետք է անցնի խորհրդարան։ Մանավանդ ազգային անվտանգությունը պիտի առաջ ցուցակները տպեք, եղբայր իմանանք ով է լրտես, ով է Ռուսաստանի գործ անում այստեղ։ Թուրքիա եւ այլն, կարծում եմ դրանք այդքան ազդեցություն չունեն։ Հապա հայը պիտի պաշտպանի Հայաստանի Հանրապետության շահերը։ Այսինքն դուք համարում եք, հետո հաղթեք, դարձեք վարչապետ, դարձեք նախագահ, հաղթեք։ Հայաստանում գործակալական ցանցերի մասին եթե խոսում ենք, դուք համարում եք առաջին տեղում Ռուսաստանն է, իսկ Ադրբեջանն ու Թուրքիան ավելի թույլ են գործակալական տնտեսության, իհարկե թույլ են։ Հայերը ռուսների համար մի մասը կամավոր է շպիոն դառնում։ Սպանես թուրքի համար չի դառնա։ Այդ բոլորը մի քիչ բաներ ունեն, հոգեբանական կերտվածք ունեն։ Դուք ձեզ համար տարօրինակ չի, Ղարաբաղից փախածները թուրքի, բան ոնց ասեմ, պիտի այդ ձև ասեմ, Ալիևի քածուց փախածները ասում են գնացել են բանում ռուսական բանակ են որ բանը մտել, որպես ուկրաինացիների դեմ կռվեն։ Զոհեր շատ կան։ Հա? Զոհեր կան շատ։ Զոհեր, դե, թող զոհվեն, եթե գնում են այդ ձև իրենց երկրում զոհվեին։ Ցավոտ հարց է, բայց ցավոտ չի, պետք է քննվեն։ Հայ ժողովուրդը ինչ-որ ցարերի համար է տվել արյան դույլեր։ Եթե մի տոկոսը տված լիներ, ազատ անկախ Հայաստանը վաղուց կար։ Իսկ ինչ է ստացել։ Քացով տվին դուրս գցեցին։ Եկել են Երևանի փողոցներում ինչ են ուզում։ Պետությունը պիտի նայի անշուշտ այդ բոլոր, բայց պիտի նստեք, խոսեք, բացատրեք։ Օրենքները կատարել չեք, կարգավորեք, երկու մասով նստեք։ Բայց Հայաստանի վիճակը այսօր այդ ձևի հարցեր լուծելու։ Փաշինյանը ասում է կադրերի սով է։ Հա, կադրերի սով է։ Թող հիմա շատ բան են ասում, սա ես օրենքները անկատար են։ Դե գողապետություն է, ձեզ մոտ չեմ ասել, Հայաստանում գողապետություն է, լութոկրատական իշխանություն։ Ինչ եղավ, հեղափոխությունը ինչ արեց։ Վերքերը բացեց, լուծել չկարողացավ։ Վերքերը բացեց, բացվեց, ռեժիմը բացվեց, հեղափոխությունը չբացեց։ Հասարակությունը հասարակությունն է անուժը, ինչ եք դեմ։ Այդ հեղափոխությունը ժողովուրդն է անողը։ Ժողովուրդը հեղափոխություն արեց, բացեց, լուծումները չեղան, չստացվեց եւ այլն։ Հիմա ինչ եղել, պետք է հեղափոխություն շարունակվի, բայց իրավական պետության նորմերով։ Այն բերեք Ավստրալիայից մի 100 ոստիկան ազգային ժողովրդի մաս կանգնեցրեք։ Ում հետ դուք լուսանկարում։ Օրինակ եմ ասում։ Հա։ Կամ էլ գերմանացի բերեք, ֆրանսիացի ոստիկան բերեք, ցույցերը հսկեն։ Իսկ նաև քաղաքացին օրինապահ պետք է լինի, քաղաքացին էլ օրինապահ պետք է լինի։ Ես միջալոց ասեմ, մեր հայրենակիցներից, որ վաղուց դե շատեր կան, ասի, որն է Ավստրալիայի, որտեղ շատ է հետաքրքիր, ինչու է այդտեղ այդպես, ինչու է այդտեղ հայը 100%-անոց, այսպես, այսպես, այսպես։ Ասեց, ես ինձ համար դա տարօրինակ էր, ասի իշխանությունն է կատարյալ, անգլիական ազդեցություն, դե անգլիացիներ, չէ, ասեց քաղաքացիները Ավստրալիայում շատ օրինապահ են, շատ օրինապահ են, եւ վերջ։ Իր կարծիքն այդպես է, որ ես մի քիչ համաձայն եմ, մի քիչ չէ, շատ եմ համաձայն, որպես չնեղանաք։ Շնորհակալ եմ, պարոն Շիրինյան։ Շնորհակալություն այսօրվա զրույցի համար, շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, քաղաքագիտության դոկտոր պարոն Լևոն Շիրինյանի հետ էինք զրուցում, զրույցը վարում էր Գայանե Առաքելյանը, բարի ինն ձեզ։